Ես չեմ կարծում, որ մեր ընդդիմադիր պայքարը սաստկացել է։ Ես ուղղակի կարծում եմ, որ ջրերը զուլալվում են եւ մենք այդտեղ որևէ խնդիր չունենք։ Բոլոր նրանք, ովքեր կփորձեն, ես նկատի ունեմ քաղաքական ուժերին, ովքեր պիտի փորձեն մեր հաշվին աչուկ հավաքել, իբր մեր շանսերը նվազեցնելու համար, ակնհայտ է, որ իրենց ասվելու է ճշմարտությունը։ Եվ եթե իրենք փորձում են ուրիշին ինչ-որ բան վերագրել, ապա ճշմարտությունը կլսեն, բոլորն էլ կլսեն, որևէ կոմպլեքս չունենք։ Պարոն Սարգսյան, ո՞րն է ճշմարտությունը, պարոն նախագահ։ Բայց դուք ուշադիր չեք լսում իմ ասածը։ Ես չէ, չլսեցի։ Ես կոնկրետ բան չասեցի, չէ, կոնկրետ քննադատություն չասեցի։ Այս պարագայում ո՞րն է։ Այդ պարագայում ինչ զրպարտություն լինի, այդ զրպարտության պատասխանը ստանալու են ճշմարտության տեսքով։ Պարոն նախագահ,